18 թվի դաշնակները անկախ պետություն հռչակեցին, անտեղի տեղը։ Իրանց տարածքներն են, լրիվ էլ իրանցն է էլի։ Մենք էլ ենք իրանցը, միշտ էլ իրանցն են, հայեր Օսմանյան կայսրության չէ մեջ չեն ապրել։ Հա, իրանցն են։ Հիմա այդ մարդիկ էլի ինչ են արել, այդ ամենը ցեղասպանել են, էլի պատմում է, սարքել է քեզ հիմա այդ պատմությունը։ Հիմա էլ իրանցը կլի կցեղասպանեն, կպրծնի, դա խաղաղություն կհաստատվի էլի։ Դու հա ուզում եք բան ելնեք, արա, հայ ելնեք։ Հայ ես ուզում ես գնա Ամերիկա, հենա լիքը հայ կա։ Ռուսաստան գնա, Ֆրանսիա գնա։ Սա աշխարհ հայ է։ Հենց պիտի Հայաստանում ելնի։ Զզվանք արա, արա, այդ հայերից էլ արա։ Տվեք, այ ախպեր, տվեք, պրծեք, թող էտա։ Դուք չտաք ուրիշ ոչ մեկ չի տալու։ Իշխանությունը փոխվելու, բանալու, գալու են էլի նորից վերցնեն այս երկիրը պաշտպանեն, բանանեն, սարքեն գլխացավանք։ Արա գացրեք տվեք, արա բան չի մնացել, ձեզ է բան չի մնացել։ Այսօր վաղն եք արդեն։ Բան արեք շուտ կազմակերպեք տվեք, արա, ուշացնում եք, արա։ Օգոստոսի 7-ից հետո էլ տես քանի օր անցե։ Ինչի անգլավներ չես տվել։ Ինչի չես տվել, արա։ Բա մարդ էլ ասում է, գնացեք տնային աշխատանք։ Ո՞ւմ եք սպասում։